Ամեն առաջին համերգը չի Հայաստանի պետական կամերային նվագախումբը սկսել է իր 2018 թվականը Ժնևում BFM դահլիճում Ռիչարդ Գալյանոյի հետ շատ մեծ համերգ եղավ նորից մեր Հայաստանի դեսպան Շառլ Ազնավուրի և իրենց ոնց են ասում հովանավորության ներքո հովանավորություն չեն ասում աջակցություն չէ նույնիսկ աջակցություն չէ իրաց ինչի հովանույն ներքո եւ միաժամանակ կազա կոմիտասի երաշխիությունն է տարածում աշխարհով մեկ այդ ասոցիացիայի օգտին միաժամանակ։ Դա եղավ մեր առաջին համերգը այս 2018 թվականի, հիմա երկրորդը մեր ընկեր հայուի հետ է, հայոցյան, իրենք Չինաստանում սովորություն ունեն ասել ազգանուն անուն, այդպես իրենք հասկանում են, որ իրենց անունը ներկայացնողը իրենց երկրից է, իսկ Եվրոպայում աշխարհում եք իրենք գնում են անուն ազգանուն, այսինքն իրենց մոտ ես Մարտիրոսյան Վահան եմ, իսկ այստեղ Վահան Մարտիրոսյան եմ, այդպես իրենք հասկանում են, թե ով է աֆիշան, ասենք, թե կազմողը, ով է լրագրողը, ոնց է գրել, գիտեն, ընդերից է, թե ստեղից է, հենց որ որ ասում են չենք հայու, ինքը հայու չանք է ձեզ համար։ Հայու չանք, մենք եթե։ Այո, ես իրեն հայուի եմ ասում, իրեն անունը հայուի է, չանք ազգանունն է։ Չէ, հայ չէ, ինքն էր մի քանի հոգի տենց կար, ինքը, հայդնը, որը նորից հայրը հետ կապ չուներ, կան տենց, Լյուդվիգ վան Բեթովենը, որը վանեցի չէ, մեր սիրելի դաշնակարը հայ չի, բայց հայուի է։ Արդեն շատ վաղուց, գիտեք, երաշտական աշխարհը լինելով շատ փոքր, մենք բոլորս իրար ճանաչում ենք աշխարհի երաժիշտներով, ես իրեն արդեն երկար ժամանակի ճանաչում էին, բայց պարզապես երբեք չէր ստացվի այդպես, որ մեկս մյուսի համերգին կամ իրար լսեին կամ աննով ճանաչում էինք, քանի անգամ հանդիպել ենք, ընտրել ենք իրար հետ եւ այլն երաժշտական աշխարհում, եւ այդպես ստացվեց, որ երբ էր նոյեմբեր թե դեկտեմբեր ամսին ես Լոնդոն էի դացել, եւ հանգարցակի այդպես ստացվեց, որ ինքներ այդտեղ համերգ ունեն, եւ գնացի այդ համերգը լսեցի, եւ հենց համերգից հետո արդեն պայմանավորվեցինք միանգամից գալ այստեղ նվագել, որովհետև լսեցի եւ իմ դուրը շատ եկավ, ես այն մարդկանցից չեմ, որ միայն անունով կարող են ինչ-որ մեկին հրավիրել, որովհետև անունը ինձ համար դա միայն անուն է, որով ես իրեն կարող եմ խոսել, բայց դա ոչ մի ձևով մակարդակի նշան չէ, այսինքն նույնիսկ եթե սա աշխարհն է ասում, որ լավ է, ես մինչև իմ ակաշտերով չլսեմ, անունով ես մարդ չեմ հրավիրում, այդ պատճառով մինչև դա մենք չէինք խոսել իրեր հետ, բայց համերգից հետո, երբ ես լսեցի ինչ դաշնամուրի վարպետը, մի անգամից հենց համերգից հետո համաձայնության եկանք այստեղ կատարել Մոցարտի երկու դաշնամուրի կոնցերտը, այսպես։